Գարնանը շատ է լինում, որ մարդկանց մոտ էմոցիոնալ ֆոնը սրվում է։ Այսինքն տագնապներն են դուրս գալի, դեպրեսիվությունն է ուժեղանում։ Հիմա գրեթե ամեն երկրորդի հետ որ խոսում եմ, դեպրեսիվ ինչ-որ ֆոն եմ նկատում մոտները։ Նույնիսկ ինձ մոտ էլ ես նկատում եմ, որ ինչ-որ էմոցիոնալ տատանումներ են սկսում։ Այս եղանակն է ազդում, արևի քիչ լինելը, ամպամած լինելը։ Իսկ ինչ անել, որպեսզի դուրս գաք այս ամեն ինչից, պարզ խորհուրդներ։ Հետևեք ձեր սննդակարգին առաջինը։ Այսինքն այնպիսի բաներ կերեք, ինչը որ օգնում է ձեր տրամադրությունը բարձրացնել։ Օրինակ բանան օգտագործելը շատ լավ է։ Երկրորդը՝ ֆիզիկական ակտիվություն ցուցաբերեք։ Երրորդը՝ դուք անընդհատ ուզելու եք պառկել, հանգստանալ, թույլ եք ձեզ զգալու, բայց փորձեք ակտիվություն ցուցաբերել, դուրս գալ քայլել։ Կարող է չցանկանաք ընկերների հետ շփվել, մեկուսացման ձգտեք, գնացեք և շփվեք, սա ևս օգնելու է ձեզ։ Հինգերորդը՝ փոքր բաներ կարդացեք, փորձեք ձեզ հաճելի բաներով զբաղվել և հանգստին էլ ժամանակ տրամադրել։ Այսինքն ձեր կյանքի ռիթմը սկսեք դասավորել ու ձեզանից ավելին մի սպասեք այս շրջանում։ Նորմալ է, որ ինչ-որ չափով ավելի շատ ցանկանաք հանգստանալ, քան թե ակտիվություն ցուցաբերել։